Գիտելիքը ամենահզոր զենքն է, որի շնորհիվ մարդը բացահայտում է աշխարհը այնպիսին, ինչպիսին որ կա։ Հայի մտավոր ունակությունների մասին լրացուցիչ ապացույցների կարիք չկա, ամբողջ խնդիրն այն սերունդների միջոցով կատարելագործելու պահանջն է։ Տարվա կտրվածքով հանրապետությունում անցկացվող ինտելեկտուալ բազում խաղերը դպրոցականներին եւ ուսանողներին եւս մեկ հնարավորություն են տալիս նոր գիտելիքներ ձեռք բերելու եւ մտավոր ունակությունները զարգացնելու համար։ Մայիսի 18-ին Թանգարանների միջազգային օրը Շուշիի Կերպարվեստի պետական թանգարանում ապագա սերունդների հիմնադրամի, ինչպես նաև Արցախի Հանրապետության մշակույթի եւ երիտասարդության հարցերի նախարարության միացյալ նախաձեռնությամբ կազմակերպվել է Պատանի բնագետ խորագրով ինտելեկտուալ խաղ, որին մասնակցում էին Ստեփանակերտի եւ բոլոր շրջանների դպրոցների աշակերտները։ Հետևելով խաղի ընթացքին վստահաբար կարող ենք ասել, որ թիմերը ներկայացել են լավ պատրաստված եւ հաղթական վճռականությամբ։ Արդեն երկրորդ անգամն է, որ մասնակցում եմ, նախանցած տարի եմ մասնակցել, շատ հետաքրքիր է կայանում մրցույթը, մրցակցությունը շատ ուժեղ է, սակայն կարևորը մասնակցությունն է, ինչպես գիտենք, իսկ նպատակը հաղթանակը։ Վերջերս այսպիսի մրցություններ, հավաքույթներ, խաղեր շատ հաճախ են կազմակերպում, որը շատ ողջունելի է։ Այսօրվա մեր երիտասարդությունը, մեր սերունդը ճիշտն ասած համեմատում ենք ու տեսնում ենք, որ շարժընթաց կա, զարգացում կա, մեր երեխաները շատ ոգևորությամբ են պատրաստվել։ Պայքարը թեժ էր, ժյուրիի մոտ անգամ մտավախություն կար, որ հաղթողին դժվար է լինելու ընտրել։ Այդ հնարավոր տարբերակը նույնպես հաշվարկել է ապագա սերունդների հիմնադրամի վարչության նախագահ Գրիգորի Գաբրելյանցը։ Վերջինս հավելյալ հարցեր էր պատրաստել մասնակիցների համար եւ ամեն ճիշտ պատասխանի դեպքում մեկ միավոր գումարվում էր թիմի ընդհանուր հաշվին։ Главная цель, я уже сказал, это сегодня дети, завтра народ. Вот как мы их воспитаем, такой будет наш народ. Поэтому надо себя вкладывать в этих молодых людей, чтобы они выросли умными, здоровыми, могли защищать свою родину и любить ее. Для этого надо знать и понимать. Меня даже удивили такие сложные вопросы, и они блестяще отвечают. И на дополнительные вопросы, на которых у них не было подготовки, и на основные вопросы были очень хорошие ответы. Կերպարվեստի պետական թանգարանի առինքնող կտավների պատերից ներս խաղը կազմակերպելով կազմակերպիչները նպատակ ունեին ամրապնդել աշակերտների կապը թանգարանների հետ, ինչն էլ թանգարաններ ՊՕԱԿ-ի տնօրեն Լուսինե Գասպարյանի խոսքերով կարելի է համարել հաջողված։ Մեր ստորաբաժանումները տարբեր միջոցառումներով են հանդես գալիս, առավոտյան մեկնարկը տվեցինք ինտելեկտուալ խաղով, բրենդինգի նպատակն է կապ հաստատել թանգարան դպրոց, նաև բրենդինգը ինքը թանգարանի կրթադաստիարակչական ծրագրերի մեջ է մտնում, մասնակցում են 70 աշակերտներ, նախքան այս միջոցառումը արդեն համարյա 4 ամիս է, ինչ թանգարանի աշխատողները էքսկուրսավարը աշխատում է դպրոցականների հետ, նրանք անմիջական կապի մեջ էին։ Աշխարհագրության ու երկրաբանության ոլորտներից հնչող դժվարին հարցերին աշակերտները պատասխանում էին ճիշտ եւ արագ։ Բոլոր հարցերին ճիշտ պատասխաններ կարողացան տալ միայն Մայրաքաղաքի համար 11 դպրոցը ներկայացնող վարարական թիմի անդամները, ովքեր էլ դարձան օրվա գլխավոր հերոսները, զբաղեցնելով առաջին պատվավոր տեղը։ Այդպես էլ ուզում ես հավատալ, որ նրանց մեջ հաստատ ձևավորվում են ապագա լավ մասնագետներ։